Նորմալ է, որ Ալեն Սիմոնյանը կարծում է, որ Հայաստանի անվտանգության երաշխավորը Ադրբեջանն է։ Հայաստանի անվտանգության երաշխավորը։ Նայեք, դուք ուղղորդում եք հարցը։ Ես հիմա պատասխանում եմ հետևյալ կերպ։ Հայաստանի անվտանգության երաշխիքը երկու պետություն է՝ Հայաստանն ու Ադրբեջանը։ Ինքը ասել է, որ Հայաստանի Հանրապետության անվտանգության։ Ես իմ կարծիքն եմ հայտնում։ Ոչ։ Ալեն Սիմոնյանը նման բան չի կարծում։ Երաշխավորը մենք ենք, մենք մեր հայերով։ Ինքն է ասել։ Ինքը դե նման բան չի ասել։ Իսկ այդ խմբի որ մի ասածն է նորմալ, որ էլ նորմալ է։ Դորտից խոսեք, էլի այդ թափթփուկներից հնչեք։ Ինչ, եկել են, եկել չեն, այս երկիրը քանդում են։ Նորմալ ո՞րն է դրա։ Որ մի բանն է նորմալ, նորմալ բան չկա։ Ադրբեջանը այնքան երեխանցը կոտորեց, օրեցօր մեր սահմանը ներս է քաշում, նա ասում է մեր անվտանգության երաշխավորն է։ Ադրբեջանը Հայաստանի թշնամին է եւ վերջ։ Ոչ ժողովուրդը, Ադրբեջանի պետությունը։ Այո, չեն լսում մինչև հիմա, չեն էլ ամաչում։ Հիմա էլ տեղ են դրել ժողովրդին, բավական է ուժե, բավական։ Իրանց անգրագետ տեղը տեղ են հասցրել, գիտեն թե մնացածն էլ հիմար են, հիմար տեղ են դնում։ Հարկավոր է ստեղծել այնպիսի կազմակերպություն, եւ որ բոլոր ղեկավարություններին ընդդիմանա, ոչ թե հիմիկվա ընդդիմությունը, հնարավորություն ունենա դեմ կանգնել նման կառավարությանը, բավական է ու մեզ տանջել ու չարչարել։ Առանց այն էլ թշնամիները մեզ դարեդար տանջել ու ոչնչացրել են։ Այն մի սա վրա ձուն կա պետք չի, այն մի քաղաքը դժգույն ու դժբախտ է, ամոթել է էլի։ Եկել են հասե, ատե իրանք տենց շուստր են դառել, մենք էլ անմեղն ենք կոտորում ենք, հիմա տեղ են դրել մեզ։ Ոչ։ Ինչու է նման հայտարարություն անում։ Որ հանդիպեք, հարցրեք։ Ձեր կարծիքով։ Իմ կարծիքով նման բան չի կարող ասի Ալեն Սիմոնյան։ Ասել է ՔՊ համագումարի ժամանակ լրագրողների հետ։ Չի կարող ասած լինել։ Հիմա գտնեմ վիդեոն ցույց տամ ձեզ։ Չէ, ես կարծում եմ դուք ուրիշ ձև եք մեկնաբանում։ Ուրիշ ձև չեմ մեկնաբանում, բառացի ասել է։ Բառացի ասել է Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխավորը Ադրբեջանն է, Ադրբեջանին է Հայաստանը։ Իսկ դուք չեք կարծում, որ այդպես է։ Հիմա ես ու դու որ վիճվենք, ու երրորդը մեզի մասնակից լինի։ Հիմա քո կողմն է պահելու, թե իմ։ Կարող է ուղղակի բաժանել։ Չէ, չի բաժանել, ձեր կողմն է պահելու։ Ինչի՞ աղջիկ եք դուք։ Հիմա մեր Հայաստանից ու Ադրբեջանի մեջ ո՞րն է, ով է աղջիկ։ Լավ, էդի ուղղակի էսպես։ Ես գտնում եմ ճիշտը, երբ որ երկու պետություններ իրար հետ հարց ունեն, պետք է լուծեն երկու պետությունները միասին, առանց երրորդ կողմի, որովհետև երրորդ կողմը ունի իր շահը եւ իր շահից ելնելով նա կարող է ոնց որ արեց, որը ունեինք, որը արեց, անցավ Ադրբեջանի կողմը։ Շնորհակալություն, ցտեսություն ձեզ։ Ոչ, ոչ, իհարկե ոչ, ընկերուհի ջան, ոչ։ Մենք զզվում ենք այդ Ալեն Սիմոնյան։ Ոչ։ Օ, ես չեմ իմանում սրանք ինչ են մտածել, էդի ես չգիտեմ։ Ինչ են խոս տվել մեկը մեկին, ինչ են պայման, ինչ են ասես դոստացե, ինչ ա խոս տվես մեր ղեկավարը։ Ես չգիտեմ ինչ, ձեր հարցին, որ պրոստը որ խոսամ լավ, առողջ բերանս եմ բացելու։ Կլինի, եթե կլինի, հենց մի սաղի մի հատ օշնեմ։ Այո, ճիշտ է կարծում։ Ինչու եք այդպես մտածում, ինչու է ճիշտ։ Դե բոլոր գործողությունները, խոսքերը տանում են դրան։ Բայց Ադրբեջանը պահանջներ է ներկայացնում Հայաստանի դեմ, Հայաստանի ինքնիշխան տարածքում է դուրս չի գալիս, այդպես է անվտանգության երաշխավոր։ Ինքը, հենց ինքն է Հայաստանի անվտանգության երաշխավորը։ Այսինքն ինքը իր պահանջներով համարվում է անվտանգության երաշխավոր, բայց ոչ մեզ համար, իրենց համար։ Չէ, նորմալ չէ։ Ինչու է նման բան ասում ձեր կարծիքով։ Ես չգիտեմ, ուղեղ չունեն դրա համար։ Everything is worry.